Shkëh me kenanesh, u cun iPhone jev akcia i orva mek pëtujta në ver bolorin a gjarabetic. Dalma Garden Molum, humvari i nin tëghi unecat artakar kiravichaki, gjogovurtora tërtim pacjarner e në hajtni darcel. Hishum e këra parakfez ashkatakisnere shenki sharzhen në katelin që pacjarovel nërsum gët në voganzik tarhanvelen. Mer tëghe kucunero virakanum shenke karrucvele shinararakan normeri kopit khaftum nerovin që hamarel, kjert mi khanutum hajtararvac akcia i shërgjanaknerum, shat martelecvel mi ketum, շենքը ցնցվել է։ Ավելին, մեր տեղեկություններով մոլի սեփականատեր Սամվել Կարապետյանը Իտալիայից մասնագետները հրավիրել, որպիսի պարզեն ինչն է խնդիրը, ու պարզվել է, որ խաբել են սեփականատիրոջը։ Լուրեր կան, որ գործարար Սամվել Կարապետյանը հրահանգել է, եթե պետք լինի, առևտրի կենտրոնը չի աշխատի այնքան ժամանակ, մինչև ամրացման աշխատանքները չավարտվեն։ Երեք ժողովուրդ օրաթերթը զրուցել է Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ղեկավար Գեղամ Շահբազյանը Ազյանի հետ պարզելու համար, թե իրենք ինչ ստուգումներ են իրականացրել Դալմա Գարդեն Մոլում ու շինարարական նորմերի ինչ խախտումներ են հայտնաբերել, որն իրենց ուղակի պարտականությունն է, սակայն Շահբազյանը նշեց, թե տեսչական մարմինը հրդեհային անվտանգության միջտարածությունների մասով տալիս է եզրակացություն նախագծին, իսկ աշխատանքի ավարտական շրջանակներում որպես քաղաքաշինական օբյեկտ են ընդունում շինությունը, նրա խոսքով այս օբյեկտը շուտ է հանձնվել և որևէ գործառույթ այժմ չկա, իսկ ահա այս մասով ժողովուրդ օրաթերթը որևէ կերպ չկարողացավ մեկնաբանություն ստանալ Դալմա Գարդեն Մոլից։ Մեր բոլոր հեռախոսազանգերը մնացին անպատասխան։ Մարիստես, դուք զանգարել եք Դալմա Գարդեն Մոլ։ Դալմա Նվերքարտի մասին դեղեկ